Առաջին հայկական սմարթֆոնը եւ արմթաբարտադրող ընկերությունը ուսումնական տարեսկզբին ներկայացնում է հերթական նոու-հաուն՝ շարժական կինոթատրոնը, ուսումնաօժանդակ նյութեր, որոնցով կարող են համալրել կրթական ծրագրերը, ներսում հնարավորություն կա ֆիլմը դիտել ամբողջ մակերեսով 360 աստիճանով։ Ինքը կարող է մասնակից դառնալ հենց ֆիլմում ընթացող իրադարձություններին։ Այսինքն, եթե ֆիլմը աստղագիտական է, ինքը հայտնվում է տիեզերքում, մոլորակներին է ծանոթանում։ Այն ամենը, ինչ արտադրված է Հայաստանում, 4 օր շարունակ կներկայացվի Երևանի Մերիդիան ցուցահանդեսային կենտրոնում։ Ցուցահանդեսի բացմանը ներկա է Հանրապետության նախագահը։ Հայրենական արտադրության արդյունքի ու ներուժի մասին յուրօրինակ հաշվետվությունը Հայաստանի զարգացման հիմնադրամը կազմակերպում է արդեն երկրորդ անգամ։ Արցախի տաղավարները սկսած տարբեր ոլորտներից մինչև ቱրիզմի նաև ոլորտը, այնտեղ ունենք մանգան ընկերությունը, որ արդատրում է երեխաների համար խաղալիքներ, ներառյալ այսօր ինձ ասեցին հայերեն խոսող բուբլիկներ։ Սննդի արդյունաբերությունից մինչև ոսկերչության, ալկոհոլային խմիչքների, թեթև արդյունաբերության, դեղագործության, հանքարդյունաբերության, շինանյութերի, ճշգրիտ մեքենաշինության և տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներ։ Հայրենական արտադրանքի ու ծառայությունների ցուցահանդեսին այս տարի Հայաստանից ու Արցախից մասնակցում է ավելի քան 300 ընկերություն։ Սա մեր տնտեսության ըստեյության զորահանդեսն է, և պատահական չէ, որ սկսած տեխնոլոգիական ապրանքներից ավարտված սննդի մասով և ծառայություններ, մենք կարող ենք այսօր պարտորեն ասել, որ ունենք այդ ներուժը։ Ցանկացած երկրի տնտեսության հիմքը 3 հիմնական ուղղություններով գործողություններն են՝ ներդրումները, տեխնոլոգիաները և մասնագիտական կարողությունները կամ ներուժը։ Բարձր տեխնոլոգիաների ու ինովացիոն ոլորտները հայաստանյան տնտեսության առաջատարներն են։ Միջազգային մրցունակությանը համարժեք ապրանքատեսակներ ապահովելու և միջազգային ապրանքաշրջանառության մեջ որակյալ ապրանքի արտադրությամբ աչքի ընկնելու համար այստեղ կարևորում են որակի վերահսկողության համակարգի ներդրումը։ Հիմքը կա, մեզ անհրաժեշտ է, որպեսզի կազմակերպված ձևով որակի ենթակառուցվածքների և պատշաճ վերահսկողության համակարգը դնենք, երկրորդ՝ լոգիստիկ բազմաթիվ հարցեր լուծենք և կարողանանք դրսի շուկաներում պատշաճ ներկայություն ունենալ։ Հայկական պահածոներ արտադրող ընկերության ներկայացուցիչները նոր են վերադարձել մոսկովյան ցուցահանդեսից։ Նրանց արտադրանքն այնտեղ արժանացել է ոսկե մեդալի։ Տեղական արտադրության ձկնամթերքն ու մսամթերքն իրացվում են ոչ միայն Հայաստանի, այլ նաև արտասահմանյան ու մասնավորապես ռուսական շուկայում։ Ընկերությունը սկսել է կազմակերպել նաև հայկական արևահամ մրգերից ջեմերի արտադրություն։ Այսպիսի ցուցահանդեսները խթանում են մեր տեղական արտադրությանը և Հայաստանում, և արտասահմանում, որովհետև արտասահմանից նույնպես հյուրեր ունենք։ Տնտեսական այս խոշոր նախաձեռնության նպատակն է ցուցադրել Հայաստանի արդյունաբերության ներուժն ու զարգացման հնարավորությունները, նպաստել նաև նոր շուկաների բացահայտմանը։ Ցուցահանդեսի մասնակիցները նաև տնտեսության հեռանկարային շուկաները ներկայացնող երկրներից են, ինչպես նաև ԵԱՏՄ-ից ու Եվրամիության երկրներից։ Ամենահեռանկարային ճյուղը ո՞րն է։ Ես կասեի, որ մի քանի ոլորտներ կան, որ Հայաստանը կարող է բավականին մեծ ներուժ ունենալ, դրանք միանշանակ սննդի արդյունաբերություններ, բարձր տեխնոլոգիաների արդատությունը, ինչպես նաև ճշգրիտ ճարտարապետության ոլորտը և անշուշտ ալկոհոլային խմիչքների արդատությունը, որոնք արդեգում բավականին մեծ արժեք ունեն։ Տեքստիլից հայկական արտադրության գուլպա, շապիկ, մանկական հագուստից բացի ցուցահանդեսը ներկայացնում է բազալտից ստացված բարձրորակման ռաթել։ Երեք ընկերություններից մյուսը զբաղվում է էլեկտրոնային հաշվիչների, հաջորդն էլ ֆրեզերային հաստոսների արտադրությամբ։ Առաջարկում մետաղամշակման այլ ծառայություններ եւս, մնում է լուծել շուկայի խնդիրը։ Վաճառ չենք վաճառել, բայց հետաքրքրվողներ շատ են։ Made in Armenia ցուցահանդեսին հայկական գիտական մտքի միանգամից մի քանի նվաճում է ներկայացնում տեխնիկական գիտությունների դոկտոր Արամ Վարդանյանը։ Անօթաչու թռչող սարքը առաջարկվում է ոչ միայն ռազմական հետախուզության ոլորտին, այն կիրառելի է նաև խաղաղ պայմաններում, վերգետնյա նկարահանում իրականացնելիս։ Ինովացիոն կենտրոնը ներկայացնում է նաև նոր եռափող հակակարկտային կայանները։ Ինքնաշխատ ձևով է միանում, երբ որ իրեն վրայի սեփական սենսորները հակակարկտաբեր ամպեն ֆիքսում, միանում է և անջատում է, երբ որ վտանգը անցնում է։ Այն ունի ևս մեկ առանձնահատկություն, պաշտպանում է 300 հեկտար տարածք, նախկինում 100-ի փոխարեն։ Հայաստանի տնտեսվարողների հետ կապեր հաստատելու, մեր արտադրական ներուժին ծանոթանալու, ներդրումային ծրագրեր քննարկելու նպատակով Հայաստանի զարգացման հիմնադրամը հրավիրել է գործարար պատվիրակությունների Իրանից, Իրաքից, Միացյալ Նահանգներից, Եվրասիական տնտեսական միությունից ու Եվրամիության երկրներից։
Եվրոպական 6 երկրում ու Միացյալ Նահանգներում մեծ փորձ ունեցող արտասահմանցիայից ներդրողները առանջամանակ կորցնելու գնում են ուսումնասիրելու Հայաստանի ազատ տնտեսական գոտին, մտադիր են ներդրումն իրականացնել Հայաստանի առողջապահական ոլորտում։ Հետաքրքրված ենք եվրասիական շուկայով փոքրիկ երկիր, որտեղ հեշտ է աշխատել, սահնարավորություն է նաև մուտք գործել ռուսական շուկա։ Կարծում եմ չենք սխալվել, որ ցանկանում ենք արտադրություն հիմնել նաև Հայաստանում։ Հիվանդանոցները և առողջապահական կլինիկները, որովհետև ինչ որ պիտի արդատրվի ցերքի հագանեղիչներու և ցերքերը մաքրելու բայելու նպատակն է։ Տաղավարներով շրջելու զարգացման ծրագրերը նախագահին ներկայացնելուց հետո ցուցահանդեսի պատասխանատուները Սերժ Սարգսյանն ուղեկցում են մեծ դահլիճ, որտեղ սեպտեմբերի 20-ին կմեկնարկի Հայաստանը որպես կամուրջ դեպի մեծ շուկաներ տնտեսական համաժողովը։ Զբոսաշրջային ոլորտը ևս թե Արցախի, թե Հայաստանի տնտեսության շարժիչ ուժն է, ու եթե Արցախում շեշտը պատմամշակութային երթուղիների վրա են դնում, ապա այստեղ փորձում են պահպանել ու տարածել նաև ավանդույթները, որոնք մշտապես հայի տանն են եղել։ Մայա Խաչատրյան, Հովհաննես Քյոսեյան, Առաջին ալիք։